կողնորը շվել եք, ընտրությունների հետ կապվածում եք ուզում ընտրել։ Ոչ մեկին։ Որովհետև մենակ Նիկոլին գիտեմ, նում իմ տնից էլ հեռու է այս պահին այդ տեղը, որտեղ պիտի գնամ ընտրեմ։ Եթե ընտրելու լինեի, Նիկոլին կընտրեի։ Իսկ պատերազմը, զոհերը, չեք մեղադրում իրեն։ Չէ։ Ինձ թվում է այդ ամենաճիշտ բանն էր, որ ինքը արեց, ճիշտ ժամանակին ստոպ տվեց պատերազմը, եթե չլներ պատերազմ, մեղադրելու էինք ինչի չեղավ պատերազմը, եթե ուշ պրտներ պատերազմը, ոնց որ ասում էին պիտի գնայինք մինչև վերջ, մեղադրելու էին, որ ավելի շատ ա զոհերը, ինքը ուղղակի ամեն ինչը արեց ճիշտ ժամանակին։ Ամեն դեպքում որոշել եք չմասնակցել։